Ես նախքան Հայաստան գալը արդեն ծանոթ էի հայերին, շփվել եմ նաև համացանցի միջոցով։ Կարող եմ վստահաբար ասել, որ թուրք և հայ երիտասարդները միմյանց հետ խնդիրներ չունեն։ Թուրք երիտասարդներ խոսում Հայաստանի մասին։ Ժամանակակից թուրք հասարակության գրեթե բոլոր ներկայացուցիչներն են ջերմորեն վերաբերվում հայրին։ Այլ հարց է, թե ինչպիսի հարաբերություններ են առկա Հայաստանի և Թուրքիայի միջև։ Շեշտը Թուրքիա-Հայաստան հարաբերությունների վրա ենք դնում։ Նշեմ, որ թուրքերը առաջին անգամ են Հայաստանում, իրենց խումբը ամենամեծ պատվիրակություն է մասնակիցների մյուս պատվիրակություններից։ Իրենք շատ լավ են զգում իրենց Հայաստանում, շատ իրենք բաց մտածողություն ունեն, և նշեմ, որ նաև եղել են ոչ ֆորմալ հանդիպումներ մասնակիցների հետ, իրենք իրենց առաջարկությամբ անգամ խոսվել է ցեղասպանության մասին, և այն խավն է Թուրքիայում, որոնք ուղղակի շատ բաց և շատ հանգիստ ձևով արտահայտում են նաև ցեղասպանություն բառը։ Երիտասարդները քննարկեցին երկրների միջև առկա կոնֆլիկտները, ինչպես նաև ընդգծեցին այն բոլոր կարծրատիպերը, որոնք խոչընդոտում են դրանց հաղթահարմանը։ Շեշտը դրվեց մասնավորապես խաղաղության ամրապնդման գործոնի վրա։ Խոսելով Ռումինիայի մասին, ես կարող եմ ասել, որ Ռումինիան կոնֆլիկտ չունի որևէ երկրի հետ, ունի պարզապես որոշակի անհամաձայնություններ։ Տեսնելով հայ և թուրք ժողովուրդների միջև ընկերական հարաբերությունները, կարող եմ ասել, որ կառավարությունները այլ բան են անում, ժողովուրդները այլ։ Եթե թուրք և հայ երիտասարդների միջև շփումը կոնֆլիկտային հարթության վրա չէ, ապա Ադրբեջանի պարագայում իրավիճակն այլ է։ Երիտասարդական թևի ներկայացուցիչներն ասում են, ադրբեջանցի երիտասարդները նմանաբնույթ կոնֆերանսներին գրեթե մասնակցություն չեն ունենում։ Ադրբեջանից ցավոք մասնակիցներ չունենք, որովհետև հիմնական Ադրբեջանի հետ շատ դժվար է աշխատելը, ու ասեմ, որ Հայաստանում Եվրամիության երիտասարդության շարժման մեծ ծրագրի շրջանակներում, եթե չեմ սխալվում, երբեք Ադրբեջանից մասնակիցներ չենք ունեցել։ Նշենք, որ կոնֆերանսին մասնակցել է 11 երկրի ներկայացուցիչ։ Երիտասարդները պատրաստվում են 7 օր մնալ Գյումրիում և քննարկել թեմաներ բոլոր ոլորտներից։ Կիմայի Եղշադյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։